իրարանցումներ։ Սա վկայում է այն մասին, որ նույնիսկ 23 տարի առաջ հզոր երկրաշարժ վերապրած մեր հանրապետությունը այսօր եւս անպատրաստ է նման աղետի դիմակայելու։ Սպիտակի երկրաշարժից հետո սկսեցին խոսել հատկապես ուսումնական հաստատություններում հատուկ դասընթացների անհրաժեշտության մասին, բայց հասարակությունն այսօր էլ շարունակում է անտեղյակ մնալ, թե ինչ պետք է անել երկրաշարժի դեպքում։ Այս վերջի երկրաշարժի ժամանակ կոմիտասի վրա է, տեսա որ ցնցումներն եղավ, բայց ոչ մի բան չայեցինք թուներ։ Անսպասելի էր, հետո կարող է մտածենք սեղանի տակ մտնեինք, բայց այդ պահին Չէ, դե ինչ պիտի հարածելնենք, մենք հանգարցակի դա եղավ, դե մեր հարկը երրորդ է, ամիջապես երեխային վերցեցի ու դուրս թռանք։ Ոչ մի բան էլ չարեցինք, պատը գրկեցինք, կայնանք։ Մերը բարձրահարկ շենք է, ինչ էլ անենք չի լինի, սյունների տակ պետք է կանգնենք։ Անձամբ ես կանգնել եմ շեմի վրա, դռան մեջտեղը ու չեմ զգացել։ Ջահի շարժվելուց զգացի, որ երկրաշարժ է։ Երկրաշարժի մասին ոչ մի բան չենք անցել։ Պիտի կամ սեղանի տակ մնա, կամ երկու դռան արանքում։ Ճիշտ է, ասել են թե չէ։ Դե։ Չէ, տելևիզորով եմ տեսել, որ երկրաշարժի ժամանակ պիտի սեղանների տակը թաքնվեն։ Ցավոք, անտեղյակությունը մեր անվտանգությանը միակ սպառնալիքը չէ, շատ ավելի վտանգավոր է անտարբերությունը, ընդ որում այս դեպքում արդեն պետական մակարդակով։ 88-ի արհավիրքի օրերին պատմում էին, որ Գյումրիում փլատակների տակից դուրս եկող գյումրեցիները առաջինը հարցնում էին, Երևանը հո չի քանդվել։ Եվ դա պատահական չէ, քանի որ հաշվի առնելով մայրաքաղաքում բնակչության խտությունն ու կառավարման մարմինների կենտրոնացվածությունը, եթե նման ահեղ երկրաշարժ տեղի ունենար Երևանում, հետևանքներն ուղղակի անշրջելի կլինեին։ Այն, որ Երևանը երկրաշարժից ապահովված չէ, ցավոք փաստ է։ Անցյալի ավերված շատ մայրաքաղաքների նման Երևանը մեկ անգամ չէ, որ տուժել է երկրակեղևի ուժեղ ցնցումներից։ Դրանցից վերջին ամենաուժեղը տեղի է ունեցել 1679 թվականին, երբ ներկայիս Երևանի տարածքում գտնվող բնակավայրն իսպառ վերացել է երկրի երեսից։ Բարեբախտաբար 4-5 տարի առաջ Երևանն այն չէր, ինչ այսօր։ Բայց հաշվի առնելով երկրաշարժերի կրկնման օրենքը, դժվար չէ ենթադրել, որ մեր մայրաքաղաքն այժմ էլ ապահովված չէ ուժեղ երկրաշարժի հավանականությունից։ Այն, որ Երևանը երկրաշարժերի մշտական վտանգի տակ է, հայտնի էր թե խորհրդային եւ թե մերօրյա բոլոր իշխանություններին, քանի որ ի սկզբանե այն հիմնվել է սեյսմիկ բարձր ռիսկայնության գոտում, բայց այս փաստը մշտապես արհամարվել է հանուն ինչ-ինչ շահերի։ Երբ որ բալականությունը որոշում էին քաղաքի, մենք առելի պայքար տարանք, որ այդքան ցածր բալականությունը, որտեղ վերևից միութենականից ստիպում էին 7-8 բալ այդ բալականությամբ կառուցել։ Նախկին խորհրդային ժամանակ մեր սեյսմիկ ֆոնը հաշված էր 7 բալ եւ դրանից բխող իր հետևանքներով։ Այն ժամանակ հաշվում էին, որ 7 բալ է եւ ըստ դրա էլ կառուցում էին շենքերը շատ հասկանալի պատճառով, որովհետեւ յուրաքանչյուր բալի դեպքում շենքերի ուրեմն արժեքը բազմապատկվում էր, ինչքան բալը մեծ է, այնքան երկրաչափական պրոգրեսիայով դա աճող խնդիր է։ Հետագայում մայրաքաղաքի համար շենքերի սեյսմիկ բալայնության նիշը բարձրացվեց։ Այսօր արդեն նոր կառուցվող շենքերի համար հիմք է ընդունվում 9 բալանոց երկրաշարժին դիմակայելու անհրաժեշտությունը, բայց մասնագետների համոզմամբ ընդունված նոր չափանիշներն էլ բավական չեն Երևանի անվտանգությունն ապահովելու համար։ Երևանի հիմնական մասը 9-ից պակաս դնել չի կարելի։ Այնով պետք է կառուցի, որ հանգիստ քնենք։ Կառուցեցինք, ասենք, թե այն Երևանի շարքից դուրս եկածները դրանք են 8-ի տակ, 7-ի տակ են կառուցել։ Նույնը սա ոչ թե մենակ միայն Երևանը, այլ մյուս քաղաքներ, Լեննականի մասին, Սվիտակի մասին, Ղափանի մասին, Դիլիջանի մասին։ Յուրաքանչյուր տեղանք պետք է մի քիչ գուշ լինել։ Ոչ թե ավոց, այլ նա պերսպեկտիվ պետք է մտածել, իսկ եթե ավելի լավ է իսկ եթե հաշվի առնենք, քան թե ասենք թե լավ է։ Չէ՞։ Երևանի սեյսմիկ վտանգը նվազեցնելու ծրագիր կառավարությունն ընդունել է դեռևս 1999 թվականին, որտեղ ի դեպ չի թաքցվում Երևանի գլխին Դամոկլյան սրի պես կախված վտանգի առկայության փաստը։ Բայց եւ այնպես ծրագրում նշված նորմատիվային փաստաթղթերի ընդունումից այն կողմ որևէ գործնական քայլ մինչեւ օրս չի արվել։
դեր միջև հիմա չափագրումը բանը չի վերջացել, այն ինչ որ վնասներ ենք տա, եւ ինչ պետք է արվի վերականգնում այդ աշխատանքը չի վերջացել։ Քաղաքը վերջնական իրեն քարտեզը երկրաբանական, հիդրոերկրաբանական ինժեներ չունի։ Ավելին, քաղաքում շարունակվում է չկանոնակարգված շինարարությունը։ Ավանդույթի համաձայն մենք շարունակում ենք ձևափոխել մեր բնակարանների կառուցվածքը, ինչու՞ չէ նաև կցակառույցներ ավելացնել, առանց մտածելու ինքներս մեզ վտանգի ենթարկելու մասին։ Հիմքերը լրիվ չեն ուսումնասիրում, հիմքերի տվյալները չեն համապատասխանում իրականությանը, իսկ այդ հիմքերի տվյալների վրա ստեղծված ինչ որ ամփոփումը կամ տվել, դա չի կարող աշխատել հետագայում։ Հա, կարող է լրացուցիչ ծախսեր անես ինչ որ։ Բայց ես Աստված օջանի։ Գիտեմ, մենք նաև թույլատնում ենք շենքերը անհարկի միջամտություններ անելով։ Անհարկի միջամտությունները դրանք ասենք թե շենքերի վրա, նույնիսկ այդ հին շենքերի վրա, որոնք հազիվ են դիմանում, վիզուալ երևում է, որ շենքը ինքը վտանգված է, բայց նրա վրա մենք կարողանում ենք հաջողացնենք դնենք եւս երկու հարկ։ Ասենք մանսարդի անվան տակ դնում են եւս երկու հատ հարկ։ Նկուղներն են ոչ ճիշտ արվում երբեմն։ Էլ չեմ ասում, որ այդ կան նկուղները քանդեցին առանց համապատասխան հաշվարկի։ Այս շենքը կառուցել են նկուղ են տվել կամ ֆունդամենտ են տվել եւ հաշվարկ են կատարել, այսպես ընդունենք, որ դու եթե խախտում ես նրա ավելի ես խորանում, ուրեմն դու պայմանները փոխում ես։ Հաշվարկ կատարել ես, չէ։ Այս տարօրինակ տեսարանը երկու հարկանի առանձնատուն բազմաբնակարան շենքի գլխին մեր տեսախցիկն արձանագրել է Սարյան փողոցում, բայց որ այն իր տեսակի մեջ միակն է մեր քաղաքում, մենք չենք պնդի, քանի որ այսպիսի կառույցներ այսօր անարգել իրականացվում են մեր քաղաքի գրեթե բոլոր շենքերում։ Իդեպ անգամ հայտնի էլ չէ, թե այս տարօրինակ կցակառույցն օրինական թույլտվությամբ է կատարվել, թե ապօրինի կառույց է, որովհետև Երևանում հաշվառված ապօրինի կառույցների մասին տեղեկատվությունը մեր կառավարությունը չի հրապարակում։ Մայրաքաղաքի ապօրինի կառույցների մասին հաշվետվությամբ կառավարության նիստում 2008 թվականին հանդես էր եկել դեռևս այն ժամանակվա քաղաքապետ Երվանդ Զախարյանը, բայց այս հաշվետվությունն անցել էր փակ դռների հետևում, հասարակության համար գաղտնի, եւ մինչ օրս էլ չի հրապարակվել, թե որոնք են քաղաքի անօրինական, հետևաբար եւ քանդման ենթակա կառույցները, որոնք բացի ապօրինի լինելուց նաեւ վտանգում են մեր բոլորի կյանքը։ Դե մենք իհարկե ոչ դաս չենք առնում, հենց ինչ 20 տարի առաջ է եղել Սպիտակի ահավոր երկրաշարժ եւ մարդիկ նույն ձևի մոտենում են, շատ արագ հիշողությունից դուրս է գալիս այդ ամեն ինչ եւ հիմա էլ շենքեր են սարքվում, որոնք իհարկե կամ նոր բնակարան գնողները այդքան չեն մտածում իրենց, միայն մտածում են, որպեսզի իրենց համար ոնց հարմար լինի եւ դրա համար ամեն ինչ անում են։ Ես ականատես եմ եղել, որ նույնիսկ կրող կոնստրուկցիաներ են կտրվել, հանվել, նույնիսկ կրող պատեր են ընդարձակվել, որոնք բոլորն էլ գցում են շենքի կայունությունը։ Եվ նրանք ոչ թե եւ բազմաբնակարան շենքերում ինչն է վտանգավորը, որ եթե սոյփական տանը, եթե նա անի կվտանգի մի ընտանիքի խնդիր, այստեղ վտանգում է ամբողջ շենքում ապրողների վիճակը։ Ճարտարապետների միության նախագահի խոսքով Երևանում կառուցվող նոր շենքերն ավելի ապահով են, քան խորհրդային շրջանի կառույցները։ Նախ եւ առաջ այն բանի համար, որ դրանցում սեյսմակայունությունը հաշվարկված է ոչ թե 7, ինչպես խորհրդային տարիներին էր, այլ 9 բալ։ Բայց եւ այնպես այստեղ էլ որոշ դեպքերում կառուցապատողներն իրենց բիզնես շահերը գերադասում են բնակիչների անվտանգությանը։ Ոչ մեկը արդեն չի թաքցնում, որ ասենք թե նախագծված 7 հարկը երբեմն դառնում է 9 եւ ավել հարկ։ Իհարկե ասում են, որ նախապես դա այդպես է արվում եւ այդպես են հաշվում կոնստրուկտորները։ Այսինքն ի սկզբանե գիտեն, որ գնում են դեպի կեղծիքի։ Թույլ տրված 7 հարկը, 9 հարկը դառնում է ավելի շատ բարձր հարկերով։ Եվ դա այնքան, որովհետեւ յուրաքանչյուր շենք նախ եւ առաջ պետք է պատասխանի մի հարցի, որ պետք է մարդիկ այդտեղ անվտանգ լինեն։
Նոր հետո գալիս է իր գեղարվեստական մասերը, իր շրջակա միջավայրը եւ այլն։ Հաջորդ վտանգի գործոնը նորակառույց շենքերի խտությունն է։ Այս պարագայում էլ առաջնահերթությունը տրվել է հնարավորինս մեծ գումարներ աշխատելու մոլուցքին։ Օրինակ Հյուսիսային պողոտայում շենքերի միջև առավելագույն տարածությունը 6 մետր է, իսկ դա աղետի դեպքում գրեթե անհնար է դարձնում շենքերին մոտենալու հնարավորությունը։ Մենակ մի արգումենտ կա, որտեղ որ խիտ կառուցապատում են հողի գինը չափազանց թանկ է եւ աշխատում են դա թանկ վաճառեն։ Միայն դա է։ Արժի դրա համար մենք ինչ որ մի երկու սեփականատիրոջ ցանկության համար, որը ուղղակի ինքն է հարստանում, մենք ռիսկի գնանք, նման ռիսկի գնանք։ Բացի այդ, գերկառուցապատված տարածքներում անխուսափելիորեն առաջանում են նաև երկրաբանական փոփոխություններ, որոնք ևս ավելացնում են առանց այդ էլ առկա վտանգը։ Այսպես, օրինակ, քաղաքի կենտրոնում չհաշվարկված շինարարության եւ գրունտային ջրերի վրա անկառավարելի ազդեցության հետևանքով գետնի տակ առաջացել են դատարկ տարածություններ, որոնք կարող են անկանխատեսելի հետևանքներ ունենալ այդ տարածքի բնակչության համար։ Այն, որ նման դատարկ տարածքներ կան, մասնագետները տեղյակ են, իսկ թե քանիսն են, ինչ մեծության եւ որտեղ, որևէ ուսումնասիրություն չի արվել։ Դատարկությունները անպայման պետք է ճշտվեն, որոշուի որտեղ են, ինչ կամ է, եւ այդ դատարկությունները այս կամ են կերպով լցնել, որպեսզի չշարունակ քանդվելը։ Տեսեք, սա մետրոն է։ Սրա կողքը ամբողջ դատարկ է, այս հողը քանդվում է։ Իդեպ, այսպիսի դատարկությունների առաջացման պատճառ է հանդիսացել նաև մետրոյի կառուցումը։ Զորավար Անդրանիկ կայարանը կառուցվել է գրունտային ջրերի հոսքի վրա։ Հոսքի ուղղությունը փոխելու եւ դրա վրա լրացուցիչ ճնշման ավելացման հետևանքով ջուրը սկսել է քայքայել գրունտը, առաջացնելով դատարկ տարածություններ։ Երբ ստորգետնյա այս ավտոճանապարհը նոր էր կառուցվում, քաղաքում լուրեր տարածվեցին, որ շինարարները սխալ հաշվարկի հետևանքով փորել հասել են մետրոյին։ Քաղաքային իշխանությունները այս լուրերին որևէ կերպ չարձագանքեցին, բայց փաստ է, որ շինարարությունը մի քանի օրով դադարեցվեց։ Այսօր գիտնականը վկայում է, որ շինարարները ոչ թե հասել էին մետրոյին, այլ հասել էին մետրոյի վերևում գտնվող այսպես կոչված դատարկ տարածությանը։ Եվ սա ևս մի ավելորդ վկայությունն է այն բանի, որ մեր երկրում նույնիսկ պետական մակարդակով տարվող շինարարությունը կատարվում է առանց համապատասխան հետազոտություն ու փորձաքննություն անցնելու։ Մերոք վերին լցեցին, փակեցին։ Մետրոյի աշխատողները ինձ ակնասում Ռուբեն Բագրատովիչ 17 մետր կար դեր, ուրեմն դատարկ է։ Եվ այս անպայման սա իրեն հետևանքը կունենա։ Ոչ թե միայն մետրոյի, այլ մետրոյի ամբողջ շրջակայքի վրա։ Քանի 100,000 խորանարդ մետր դատարկություններ կա, այսա պետք է որոշվի։ Եվ դրա առաջն առնի, սա կենտրոնի մասին եմ ասում։ Երբ կառուցապատման համար հարմար տարածքները քաղաքի կենտրոնում այսպես ասենք վերջացան, կառուցապատողները սկսեցին մտածել նոր տարածքներ զավթելու մասին եւ ավելի հարմար, քան Հրազդանի կիրճն է, կարծես թե չեն գտել։ Այսօր ինտենսիվ շինարարություն է ընթանում կիրճի երկու ափերին բոլոր կողմերից եւ մասնագետների կարծիքով այս դեպքում վտանգը կրկնակի անգամ ավելի բարձր է։ Մենք երբեմն հնարավոր ամենավատ տարբերակն ենք ընտրում, այսինքն այն տեղերը, որտեղ նույնիսկ սովորական պայմաններում վտանգավոր, մենք ավելի ենք վտանգավոր սարքում, այսինքն կիրճերի հենց եզրերին բազմահարկերի կառուցումը։ Կարելի է կառուցել 1 հարկանի, 2 հարկանի, լավ 3 հարկանի ամրացրած ունենալ, բայց կիրճերի եզրերում բազմահարկ ունենալը չափազանց վտանգավոր բան է։ Այն էլ մեր պայմաններում։ Այդուհանդերձ յուրաքանչյուր նոր շինության, այդ թվում նույնիսկ այսպիսի ակնհայտ վտանգավոր կառույցի իրականացման համար կառուցապատողը պետք է ունենա համապատասխան փորձաքննության դրական եզրակացություն։ Սա օրենքի պահանջ է, որ պարտադիր պայման է ցանկացած շենքի կառուցման համար։ Մեր երկրում այս ոլորտը հանձնված է մասնավոր ընկերություններին։ Իսկ թե ինչ մակարդակով են արվում այս մասնագիտական լուրջ ուսումնասիրությունները եւ ինչի հիման վրա են տրվում դրական գնահատականները, պետական որևէ մարմնի կողմից չի վերահսկվում։ Փաստորեն չի բացառվում, որ ստորագրություններն ու կնիքները դրվեն ոչ թե լուրջ ուսումնասիրությունների, այլ ասենք կլորիկ գումարների դիմաց։ Ցավոք ձեր ասածի մեջ ճշմարտություն կա, իհարկե, որովհետև մեր մոտ դեռ չի մշակվել այն կուլտուրան,
մենք նոր ենք մտել այդ դաշտը, երբ որ յուրաքանչյուրը արդեն ինքը նախագծող է հանդես գալի, լիցենզավորված նախագծող է, լիցենզավորված փորձաքննող է եւ այլն։ Եվ այդտեղ մարդկանց ուղղակի իրենց վերաբերմունքից է դեպի իրենց գործը, դեպի իրենց աշխատանքը, այդքանով հսկողական պետական մարմինների կողմից ինձ թվում է պիտի հսկողությունը մեծացվի, որովհետև դեռևս մենք այդքան կազմակերպված չենք, պետքա չթաքցնել այդ։ Երբեմն ձեր ասածի պես շատ հնարավոր է, որ եթե նույնիսկ 2 հարկանի կառույց է, բայց այդ փորձաքննությունը տրվի այնպես, որը մի քանի խնդիր աչքաթող անի, կամ լուծի այնպես, ինչպես ինքն է ուզում, որը հետագայում կբերի մեծ աղետի։ Թե մասնավոր ընկերություններն ինչ հետազոտության հիման վրա են կատարում նախագծման կամ փորձաքննության աշխատանքները հայտնի չէ, քանի որ մեր երկրում արդեն շուրջ 1 տասնամյակ որևէ երկրաբանական լաբորատորիա չկա։ Հետևաբար չի կարող լինել նաև հիմնավորված հետազոտություն։ Այսօր հանրապետությունում ինժեներերկրաբանության ֆիզիկո-մեխանիկական հատկությունների որոշման լաբորատորիա չկա։ Չկա բառից բան։ Գիտեք, այս էլ եմ ասում, ով որ այսօր նախագծի համար ֆիզիկո-մեխանիկական հատկությունները սուտ է գրում, նա վերցնած հնից, կամ գրքից, կամ կարտում, կամ այն։ Անկախության տարիներին մեկը մյուսի հետևից փակվեցին Հայաստանում ընդերքի երկրաբանական հետազոտությամբ զբաղվող բոլոր լաբորատորիաները։ Իսկ դրանցում կատարված ուսումնասիրությունների տվյալները, որ պահվում էին Հայ ինժնախագիծ ինստիտուտում, կառավարության 2002 թվականի ապրիլի 15-ի որոշմամբ մասնավորեցվելուց հետո ուղղակի անհետացել են, ավելի ստույգ հայտնվել են աղբանոցում։ 2006 թվականին, երբ մշակվում էր Երևանի սեյսմիկ վտանգի գնահատման քարտեզը, անհրաժեշտ տեղեկություններ ստանալու նպատակով սեյսմիկ պաշտպանության ազգային ծառայության մասնագետները դիմել էին Հայ ինժնախագիծ ընկերություն, սակայն պարզվել էր, որ այն այլևս գոյություն չունի։ Ավելին, ինչպես մեր հեռուստաընկերությանն ասել էր ծառայության այն ժամանակվա պետը, Հայաստանի տարածքների ինժեներաերկրաբանական տվյալների արխիվի ճակատագրի մասին ոչինչ հայտնի չէր։ Ոչ պաշտոնական տվյալներով այդ կազմակերպությունը լուծարվել է, բայց ըստ օրենքի դա արխիվը մասնավոր չէ, արխիվը պետք է փոխանցվեր համապատասխան լիազոր մարմնին, այն է քաղաքաշինության նախարարությանը, բայց քաղաքաշինության նախարարությունում եւս այդ արխիվը չկա։ Գնալով սեյսմիկ ծառայության ահազանգի հետքերով մեզ հաջողվեց պարզել, որ դեռևս 2002 թվականին կառավարության որոշմամբ Հայ ինժնախագիծ ինստիտուտը վերածվել է փակ բաժնետիրական ընկերության, որից հետո շենքը վաճառվել է, իսկ արխիվը ոչնչացվել։ Այս են վկայում ինստիտուտի նախկին շենքում մեր տեսախցիկի արձանագրած իրողությունները, դեռևս խորհրդային տարիների հետազոտությունների արդյունքները վերածվել էին աղբակույտի։ Ինստիտուտը մասնավորեցվել է կառավարության որոշմամբ։ Նույն որոշման համաձայն Հայ ինժնախագծի ինժեներաերկրաբանական հետազոտությունների արխիվի գույքագրումը հանձնարարվել էր պետգույքի կառավարման նախարարությանը, ինչից հետո փաստաթղթերը ըստ նշանակության պետք է հանձնվեին քաղաքաշինության նախարարությանն ու անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեին։ Փաստորեն Հայ ինժնախագծի փաստաթղթերի արխիվի հետագա ճակատագիրը որոշման համաձայն հստակ էր, սակայն նշված գերատեսչությունների պատասխանատուներին դեռևս 2006 թվականին կատարած մեր հարցումներն անօգուտ էին։ Այստեղ արխիվի մասին չէին էլ լսել։ Փոխարենը փաստ է, որ տասնյակ տարիների հետազոտությունների տվյալներն անխնա ոչնչացվել են։ Իդեպ, չնայած այս մասին մեր հեռուստաընկերության բազմաթիվ ահազանգերին եւ ակնհայտ ապացույցներին, կատարվածի համար մինչ օրս որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվել։ Այս ամենից հետո մնում է միայն գուշակել, թե ինչ գիտական հենքի կամ ինչ հետազոտությունների հիման վրա են արվում մերօրյա երկրաբանական հետազոտություններն ու փորձաքննությունները, որոնց հիման վրա էլ կատարվում են շինարարությունները։ Լավագույն դեպքում կառուցապատողները գրունտի երկրաբանական, ինժեներական ուսումնասիրությունները կատարում են թերի, ոչ լիարժեք։ Ոտից գլուխ 2 հորատանց կինքորը, բայց պետական եւ միջազգային կա չափից ելնելով քանի հատ պետք է հորատումը կատարի, որ կոորդինացիա լինի, որ լրիվ տվյալը կարողանաս ասել։ Մի հատ հորատանցով էնել հասել են ջրի հորիզոնին չեն ուսումնասիրել ջուրը ինչպես է իրեն պահում։
Ստացվում է, որ մայրաքաղաքը կառուցապատվում է, գեղեցկանում, բայց թե ինչի վրա են կառուցվում նորակառույց շինությունները, ինչ իրական վտանգ կա դրանց տակ, ոչ ոք լիարժեք չգիտե։ Ինչպես որ ոչ ոք չգիտե, թե որքան ժամանակ է կանգուն մնալու այս կամ այն նորակառույցը։ Իհարկե, պիտի բազմակողմանի ամեն ինչը հաշվի առնեն։ Մոտավորապես անել չի կարելի, որ ոչինչ, սա անենք, դեռ երկրաշարժը շատ հեռու է, ոչ մեկը այդ բանից վստահ չի կարող ասի, որ ինքը ձերբազատված է։ Երկրաշարժը տա խայտարակ վիճակ կստեղծի։ Այդ խախուտ ինչ որ կայսօր մենք հանգիստ ենք խոսում, երկրաշարժը չի արցնի։ Ցնցումն եղավ այդ խախուտ տեղերը կրկնակի վնաս կբերեն, կրկնակի վնասի տակ կաղնենք։ Աստված ոչ անի, որ ասենք այդ բարձրը, բայց պետք է լուրջ նայել, հարցին լուրջ նայել։ Տարիներ առաջ, երբ Երկիր մեդիան անդրադարձավ այս հաղորդման մեջ շոշափվող թեմաներին, որոշ պետական ու նաև գիտական շրջանակներ մեզ մեղադրեցին հանրության շրջանում խուճ ապառաջացնելու մեջ։ Այսօր էլ վստահ ենք նման արձագանքներ այս հաղորդումից հետո դարձյալ լինելու են։ Հետևաբար ուզում ենք նախապես ասել մեր ընդդիմախոսներին, մենք ոչ թե խուճ ապառաջացնելու, այլ նախազգուշացման նպատակ ենք հետապնդում։ Ընդ որում ոչ միայն պետական մարմիններին, այլև մասնավոր կառուցապատողներին, ինչու չէ նաև իրենց բնակարանները ձևափոխող քաղաքացիներին։ Երկրաշարժը գալիս է առանց նախազգուշացման, եւ դրան պատրաստվելու ժամանակը այսօր է։